Պարոն նախագահ, ամեն դեպքում ձեր ուղերձում նաև նշել եք ընդամենը 10 տարի առաջ կատարված միջոցառման մասին, երբ 100-ամյա տարելիցը ցեղասպանության մեծ մասշտաբներով նշվեց այդ օրերին, մեր կողքին էին բազմաթիվ երկրների ղեկավարներ, բարձրաստիճան պաշտոնյաներ, իսկ այսօր փաստացի այսպես դեվոլյուցիա ունենք եւ չունենք բացի անատամ հայտարարություններից ոչինչ։ Ինչով եք սա պայմանավորում Թուրքիային հաջողանալու փորձը, թե այլ բան կա։ Ես չգիտեմ ինչ կա, բայց որ պետությունը մի տեսակ երկրորդ պլան է մղել ցեղասպանության հարցը, դա փաստ է։ Իսկ ենթադրել, թե նրանք ինչ են մտածում, ինչու են անում անշնորհակալ գործ է, որովհետև նրանք կարող են։ Հարցը առաջնային չէ իրենց համար եւ արդյոք այս քաղաքականությունը ուրացման քաղաքականություն չի հաշվի առնելով Փաշինյանի հայտարարությունները ցեղասպանության ընկալման վերաբերյալ։ Գիտեք, որ ասեմ 100%-ով ուրացել են, չէ, հա, կարծես թե այսօր են եկել այստեղ եւ այլն, բայց իմ կարծիքով այդ ճանապարհին են։ Պարոն նախագահ, դուք հայտարարեցիք ձեր տարիներ շարունակ այրել են դրոշը Թուրքիայի, Ադրբեջանի, այսօր դատապարտում են, ինչով եք սա բացատրում։ Ես նոր ասացի, որ ինչ էլ դրանք անին, ինչ էլ ասեն, միևնույն է, մեր ժողովրդի 80%-ը ասելու է, որ նրանք դավաճան են։ Պարոն նախագահ, այնպես որ նրանց ասացի վրա ուշադրություն դարձնելը անշնորհակալ գործ է։ Պարոն նախագահ, դուք ձեր վերջին թվականի ընտրություններին կարտացոլվի ինչ որ չէ։ Ես կարծում եմ դա կարտացոլվի նաև մինչև 26 թվականը։ Պարոն նախագահ, դուք ձեր այդ վերջին ելույթում հայտարարեցիք, որ ձեր թիմի գլխավոր նպատակը շարունակում է մնալ Նիկոլ Փաշինյանին իշխանությունից հեռացնելը, ասում եք մինչև 26-ը դա կարտացոլվի, դուք ինչ որ հստակ ծրագիր ունի հանրապետական կուսակցությունը այդ իշխանափոխության ուղղությամբ ինչ եք ծրագրել, կարող եք։ Մենք առանց ծրագրի չենք գործում, այո, ունենք ծրագիր, բայց չեմ կարծում, որ այդ ծրագիրը հիմա իմաստ ունի հրապարակայնացնել։ Բայց մինչև ընտրությունները պատրաստվում, մինչև ընտրությունները փորձում է Նիկոլ Փաշինյանին բերելը կապել ձեր եւ հանրապետականի հետ, եւ դա անում է Ռոբերտ Քոչարյանի ու իր թիմը։ Գիտեք, ես շատ երկար եմ ծառայել Հայաստանի Հանրապետությանը, 25 տարուց ավելի, եւ միգուցե դրանով է նաև պայմանավորված, որ ես այս երկրի ամենազրպարտված պաշտոնյաներից, գործիչներից մեկն եմ։ Այնպես որ զրպարտությունները ինձ չեն զարմացնում եւ ոչ էլ զայրացնում են։ Իսկ Ռոբերտ Քոչարյանի հետ այս պահին ինչ հարաբերություններ ունեք, թե ինչու է համագիրների մակարդակով այս փոխհրաձգությունը առնվազն խոսքի եւ ի վերջո Էշին համբուրողը ով է եղել։ Ռոբերտ Քոչարյան հանգիստ թողեք, իսկ Էշին համբուրող մի հոգի չի եղել։ Շատ են։ Ասում են Էշին ով աճեցրեց այս տարիներին, թողեց որ գա խորհրդարան, բանտից ազատեց։ Ինչ է նշանակում թողեց, ասենք խորհրդարանի բանալիներ իմ ձեռն էր։ Չէ, որ բանտից ազատվեց համաներմամբ, հետո մտավ քաղաքական։ Բայց մենակ ինքը չի համաներմամբ ազատվել, չէ, բանտից ազատվել են համաներմամբ հարյուրավոր մարդիկ, այդ թվում նաև ինքը, իսկ այդ համաներումը կիրառվում էր, որպեսզի հասարակության մեջ թշնամանքը մեղմացվի։ Եվ ինչպես տեսակ, թշնամանքը մեղմացվեց։ Անկախության հռչակագրի հրաժարումը, որի մասին այսօր բոլոր մակարդակներով խոսում են նաև իշխանական սատելիտները, էլի ուրացման արար է, թե այլ պատճառներ կան, գուցե երկխոսություն, ինչի մասին խոսում ենք, անխաղաղության գործընթաց։ Ես չեմ կարծում, որ նրանք կարողանալու են հրաժարվել անկախության հռչակագրից։ Ինչու, պարոն նախագահ, հանդգնվեն տապալի։ Որովհետև չեն հասցնել։ Ուղղակի չեն հասցնել։ Չեն կարող։ Ուղղակի չեն կարող։ Եթե եկող կիրակի լինի հանրաքվե, ապա այդ հանրաքվեն չի կայանա։ Բոլոր ուսումնասիրությունները այդ մասին են խոսում։ Նախագահ, դա համարում եք Թուրքիայի Եկեք պայմանավորվենք։ Այդ փողոցային պայքարը երբ է սպասվում։ Վալեն Սիմոնյանը ձեզ ասում է ամբողջովին հայտարարություններ անելուց առաջ հայլու մեջ նայեք, միգուցե ամաչեք։ Ինչ որ բան կա, որի համար դուք կարող եք ամաչել։ Եթե ամաչելուց ենք խոսում, ձեր նշած այդ անձնավորությունը, նրա հետ մի 70-80 հոգի, այդ մասին ընդհանրապես պետք է լռեն, որտեղ իրենք կարմր են, երբ որ նայեն հայելու մեջ։
Նախագահ, ինչու եք համոզված, որ Նիկոլ Փաշինյանին հեռացնելու ձեր այս հայտարարությունը հաջողությամբ կպսակվի, որովհետև իր պաշտոնավարումից հետո բազմաթիվ այդպիսի փորձեր ամեն դեպքում ընդդիմությունը չի հաջողել ավարտել, հասցնել նպատակին, վերջնակետին։ Միգուցե հարցը հասունացված չէր, հիմա հասունացած է։ Այդ բոլոր շարժումները բերել են եւ հարցը հասունացրել են։ Կարծում եք առաջնորդելու փողոցային շարժումը, պարոն Սարգսյան, կարծեցիք լինելու է։ Ով ատառակելությունը կարողանա իսկ ստանձնել։ դուք պատրաստ եք ստանձնել երկրի ղեկավարումը նորից, պարոն նախագահ։ Բայց միջև այդ մենք չգիտենք, չէ՞ որ Սրբազանը այդպիսի առաջնորդություն կստանձնել, բայց Իսկ հիմա Պարոն նախագահ, իսկ դուք պատրաստ եք նորից առաջնորդել երկիրը։ ոչ,